Dear Prime Minister, Deputy Prime Minister, Մեծարգո վարչապետ, փոխվարչապետ, նախարարներ, թույլ տվեք սկսել Եվրոպական միության անունից շնորհակալություն հայտնելով ձեզ կրկին ևս մեկ անգամ ձեր ջերմ հյուրընկալության համար։ Երեկ մենք շատ պատմական պահ ապրեցինք, առաջին անգամ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողով անցկացնելով։ Այսօր երկրորդ կարևոր պատմական իրադարձությունն է տեղի ունենում, երբևէ առաջին գագաթնաժողովը Եվրոպական Միության և Հայաստանի միջև։ Սա հստակ ազդակ է առ այն, թե ինչպես է Եվրամիությունը ցանկանում հարաբերություններ կառուցել Հայաստանի հետ։ Հայաստանը նոր ժամանակահատված է ոտնակոխել խաղաղության, ժողովրդավարական ռեժիմի կոնսոլիդացիայի, և սա իսկապես անշուշտ լավ միջավայր է ստեղծում զարգացման, մեր երկկողմանի հարաբերությունները զարգացնելու համար։ Ռազմավարական օրակարգը Եվրոպական միություն-Հայաստան գործընկերության որդեգրվեց անցյալ դեկտեմբեր ամսին, և այդ օրվանից ի վեր մենք ամրացնում ենք և ամրացնում էինք մեր հարաբերությունները։ Մենք նաև աշխատում ենք սերտորեն անվտանգային և պաշտպանության ոլորտներում, Եվրոպական խաղաղության գործիքի շրջանակներում համատեղ ջանքեր կիրառելով խառնածին հիբրիդ սպառնալիքների դեմ։ Ինչպես գիտեք, Եվրոպական միության գործընկերության առաքելությունը հաստատվեց անցյալ ապրիլ ամսվա ընթացքում և նպատակ է հետապնդում ամրացնել Հայաստանի ժողովրդավարական դիմակայունությունը, և սա շոշափելի առավաճ է մեր համատեղ հանձնառությանը դեմն առնել համատեղ մարտահրավերներին։ Մեզ համար կարևոր է պաշտպանել հայ ժողովրդի ազատությունը, ընտրելու իր իսկ ճակատագիրը։ Եվրամիությունը, դուք կարող եք ապավինել մեզ, միասին անցնելու այս ուղին և միասին ոտնակոխելու մեր ընդհանուր ճակատագրի ուղին։ Հայաստանը Հարավային Կովկասի հետ մեր հարաբերություններում անկյունաքարային դեր ունի և նաև փոխկապակցում է Եվրոպան Հարավային Կովկասի միջոցով դեպի Կասպյան ծով և Կենտրոնական Ասիա։ Սա է մեր տարածաշրջանների պատմությունը և սա է նաև ապագան մեր տարածաշրջանների։ Ահա թե ինչու Եվրոպական հանձնաժողովը և նախագահ ֆոն դեր Լայենը վստահաբար կշեշտադրի կոնկրետ արդյունքները այս գագաթնաժողովի, որոնք հիմք ընդունելով մենք կարող ենք զարգացնել մեր ռազմավարական գործընկերությունը համատեղ ապագան խաղաղության մեջ և հանուն հայ ժողովրդի և Եվրոպայի բարեկեցության։ Շնորհակալություն։